Ողջույն, այսօր ազգային ժողովը ընտրում է Հայաստանի նախագահին։ Ընտրությունը շատ լարված է։ Թույլ տվեք ներկայացնել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների կողմից Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու Վահագն Խաչատուրյանի թեկնածությունը։ Շատ լարված, չափազանց լարված ընտրություն է։ Սա պատմական ընտրություն է, որովհետև առաջին անգամ է, որ նախագահի ընտրության ժամանակ կա մեկ թեկնածու։ 65 պատգամավորների գրավոր դիմումով Հանրապետության նախագահի պաշտոնում առաջադրվել է Վահագն Գառնիկի Խաչատուրյանը։ Մեկ թեկնածու, ընդամենը մեկ թեկնածու։ Ախր ընտրությունը մեկ թեկնածու է, ոնց որ տանգոն մենակով, ոնց որ սեքսը մենակով։ Չնայած հայաստանյան քաղաքականության հետ այս վերջինը պրակտիկորեն շատ մոտ է։ Իդեպ նախագահի թեկնածուն իր նախընտրական ելույթում ասաց, որ մենք պետք է ստեղծենք քաղաքացիների հասարակություն, քաղաքացին շատ կարևոր է։ Ես սահմանադրությամբ պարտավոր եմ լինել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների եւ մի բան էլ ավել նախագահ։ Իհարկե մի քիչ անհարմար բան ստացվեց, որովհետև քաղաքացիները, որոնց այդքան կարևորում է նախագահի թեկնածուն, զրկվել են նախագահին ընտրելու իրենց իրավունքից։ Փաստացի Հայաստանի քաղաքացիները ուղղակիորեն չեն կարող ընտրել պետության երկու կարևորագույն ֆիգուրներին՝ պետության գլխին, նախագահին եւ վարչապետին։ Ախր ոնց կարելի է ստեղծել քաղաքացիների հասարակություն քաղաքացիներին, զրկելով իրենց ամենակարևոր գործառույթից, ընտրությունից։ Ավելին ասեմ ես։ Միգուցե նաև իմ թեկնածությունը դուք ընտրել եք հաշվի առնելով այդ հանգամանք։ Ես այդպես եմ ենթադրում։ Քաղաքացին հպատակից տարբերվում է հենց դրանով, որ նա կարողանում է ընտրել սեփական իշխանությանը։ Օրինակ Միջնադարյան ճորտը հպատակ էր, քաղաքացի չէր, որովհետև նա չէր կարող ընտրել իր ֆեոդալին, իր իշխանին։ Նա ամբողջ կյանքում պիտի աղոթեր նրանց համար, որ իր համար էլ լավ լինի։ Հիմա ձերն է, լավա չեք ասում, ժողովուրդ ջան, դուք նախագահին չեք ընտրում, բայց աղոթեք նրա համար, որ լավ լինի ձեր համար։ Ուղղակի ես հավատում եմ եւ գիտեմ, որ միայն այդ ճանապարհով մենք կարող ենք աշխատել։